Լոռու մարզի Դաշտադեմ համայնքում 32 տնտեսություն և 102 բնակիչ կա։ Խնդրաշատ համայնքում օրակարգային հարցը ճանապարհների անբարեկարգ վիճակն է, համայնքային կենտրոնի անհրաժեշտություն ևս կա։ Գյուղում նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա, գազաֆիկացում նույնպես, գյուղտեխնիկա չկա, հակակարգտային կայան ևս, իսկ ոռոգման և խմելու ջրի հետ կապված խնդիր չկա։ Առաջնահերթ ճանապարհի խնդիրն է, գյուղապետարանի շենքի խնդիրն է, համայնքը լի խնդիրներով լի համայնքը, փոքր համայնքը, բայց բազմաթիվ խնդիրներ կա, ուղղակի առաջնահերթը խնդիրը ճանապարհի խնդիրն է։ Համայնքում կա դպրոց, բուժկետ չկա, իսկ Աթիգինը ևս խնդրահարույց է, համայնքային միջոցներով խնդիրներին լուծում տալ հնարավոր չէ։ Անի Հարությունյան, Մոլորակ։